Ինչ է ասում Սամվել մարգարեին։ Ասում է, արի իմ հետ, արի գնանք Իսրայելի ծերերի մոտ, ինձի պատիվ տու, թող չիմանան, որ իմ կյանքի մեջ բանը առաջացե։ Հասկանում եք։ Էսի շատ լուրջ բան է, եղբայրներ, քույրեր։ Ասում է, արի գնանք, ինձի պատվի ժողովրդի առջև։ Սամվելը ասեց, դու մեղք ես գործել, ես քու հետ չեմ կարա գամ։ Հիմա տեսնում եք ինչ է, մարդու կյանքի մեջ, երբ որ առաջանում է մի բան, մարդը փորձում է իր մարդկային ձևերով անենց անի, որ ոչ մեկը չհասկանա, որ ինքը սխալ բան է արել։ Երրորդ խնդիրը, պատրվածքի ժամանակ տիկը որ պատրվում է, կորուստ լինում է, թե չի լինում։ Տիկը պատրվել է, դա մի կորուստ, գինին թափվել է, երկու կորուստ։ Կորուստը անպայման պիտի